Անհատ տաքսու վարորդները հրաժարվում են աշխատել նոր կարգով, ըստ որի հաստատագրված գումար պետք է մուծել եւ հաշվիչ տեղադրել։ Երևանում տաքսի ծառայություն մատուցելու համար սահմանվել է 12000 դրամ ամսական տուրք, մյուս քաղաքներում 8000 դրամ։ Մենք ընդամենը օրը որ 4000 աշխատենք, դրանից ի՞նչ տանք, ու՞մ տանք, ի՞նչ տանք։ Թոկանստի ռուլին մեր կողք քշի, հասկանա, մենք կարող ենք տանք թե չէ։ Աստանովքին քես մետր մոտիկ կայնելու համար 1 միլիոն շտրաֆ ունեմ։ Որտե՞ղ ծուցեմ։ Ասմա տեղ ենք հատկացնում, տարելա զեյթունի գերեզմանումա տեղ հատկացնում, սովետաշենի գերեզմանումա տեղ հատկացնում, ես ընդեց ոտուս մարդ բերեմ։ Հանրապետության հրապարակում հավաքված վարորդներին տրանսպորտի և կապի փոխնախարար Արթուր Առաքելյանը հորդորեց ավելորդ խնդիրներով չծանրաբեռնել նախարարությանը։ Մի բան է խնդրում, ընկերներ, մի բան, որպեսի զգացմունքային վարկս պրոբլեմ ունեմ ագելու նախարարություն առաջադրեմ։ Մի քանի ժամ տևած ակցիայից հետո մի քանի վարորդի փոխնախարարը հրավիրեց իր առանձնասենյակ, մինչ նրանք փոխնախարարին իրենց խնդիրներն էին ներկայացնում, ակցիաներ էին անցկացվում Արմավիրում եւ Գյումրիում։ Մենք ի՞նչ կաշխատենք որ դիկտանք։ Ինչ չոչիկ դնելու տեղեր ինքան կա։ Թող տանին շոչիկներ, այ այդտեղ դնեն։ Ոչ թե այս քերջու կրակ ժողովրդի երտել, երբ բան չի մնաց։ Քեմի խոսք էդ 1000 դրամնոր, ես պետք է աշխատի մոր երեխուս ածածի, ասենք, բայց որտե՞ղ տանին տապ թարգտա նենական այս քյասի փախկիցի շուզը։ Մեկ ժամ տևած քննարկմանը փոխնախարարն առաջարկել է 3 օր հետո հստակ պահանջներով դիմում ներկայացնել նախարարություն։ Տաքսիստները վաղը նորից ցույցի են դուրս գալու։